Եթե ես ասենք մանումենտի այգին ոչնչացնելը համարել ներկայ ժամանակի, կարող եմ ասել հիմա։
Իսկին ժամանակ, ասենք նույն ծիծեռնակաբերդը ի վերջո մենք կարողացանք վերականգնել։ Սարիթաղի դանդի չկարողացանք վերականգնել մեր ժամանակ եղավ։ Թվանական առումով չեմ կարող ասել։ Իսկ անօրինականություն, եթե ինչի նկատ ունենք, եթե կարող եք ասել անօրինական շինարարություն, այդպիսին եղել է։ Բայց անօրինական շինարարությունը, որը եղել է շատ կարևոր բան, այսպես ասեմ, քաղաքի համար վճռական չի եղել այդպես բան։ Կրպակներ, որոնք թույլատրվեին սեփականության իրավունքով տրվել, այդպիսի բաներ չի եղել։ Մենք հասկանում ենք, որ մեր մոտ ժամանակավոր է, իսկապես։ Իսկ դեր դեն տարիներ երբ դուք եղել եք քաղաքապետ, քաղաքապետ հիմնականում ոչ մի անօրինականություն։ Չէ, չէ։ Տես պատասխանատու բան ես չեմ կարող ասել, որտեղ դա ազնիվ չի լինի իմ կողմից ու օբյեկտիվ չեմ լինի։ Այսինքն եղել է։ Չէ, չէ, չի կարող չլինի։ Նայեք, ձեր ասեմ ինչի՞ չէր կարող։ Մենք էլ կարող իմ ոչ թե նրա համար, որ ուզում եմ ես այդպես օբյեկտիվ պատճառ ասեմ։ Այդ ամեն ինչը սկսվեց դեռևս 88-90-ականներին, հատկապես գարաժների հետ կապված։ Ինձ կարող եմ այդ որպես մեղավորություն կարող եմ ընդունել, որ այդ գարաժների շինարարություն ապօրինի մասսայականը ես հնարավորինս չափորձում եի չկարողացա դեմալ, որը հիմա դարձել է մեծ չարի քաղաքի համար։ Բակերը չկան դրա պատճառով, հիմա մարդիկ էլ հասկանում են, որ հիմարություն էին արել, որտեղ այդ հնարավոր համատարած ծառահատումները ոչինչ, բայց գարաժները այսինքն ոչ ոչինչ։ Չէ, դուք եք ասում այդ ծառահատումները վերաբերել, ասում եք վերականգնեցիք դիզերնակապակում ինչ-որ տարած մանում են։ Բայց ոչինչ չի նկատի։ Ծառահատումները այն համատարած այդ տարիները բոլորը բայի ծառերից սկսած կտրում են։ Դուք դրա համար պատասխանատվություն չեք կրում։ Կրում եմ։ Ծառայողները չեք սիրում Երևանը։ Չէ, սիրում եմ, բայց չի։ Բայց սիրելով եք թողում։ Չի թողում, չի կարող ինչ թողել։ Ասեմ։ Ասեմ։ Չեն կարող թողել, ինչ թողել։ Այդպեսին էլ, չես կապես դիցել, հիմա ինչ։ Կարող եք այն հարցը բարձրացնել գերեզմանների համար, ես ձեզ ուշեմ։ Շնորհակալություն։ Եթե միջակը տեղ։ Շատ լավ, շնորհակալ, շնորհակալություն։ Երկար տևեց, բայց հարցերը ինձ շատ էին դրան։ Հայաստանում ուղղակի